Ինչ որ փուլում իրենք անընդհատ նշում էին քանակ, պարբերաբար տալիս էին հաշվետվություն։ Հետո սկսեցին լղոզել ընդհանրացված թվով։ Բացատրեմ ինչա։ Տես, իրանք ունեն այդ իրենց բնակեցման ծրագրի շրջանակներում մինչև 25-26 թվական պետքա մոտ 140 145 հազար բնակիչ բնակեցնեին օկուպացված տարածքներում։ Տարվա վերջ 25-ի ամփոփելով, պարզ դարձավ, որ 20 հազարի մոտ է հաջողվել այդտեղ բնակեցնել, բայց իրենք ամենտեղ նշում են 50 հազար, ինչու՞։ Չեն ասում բնակեցված, ասում են օկուպացված տարածքներում բնակվում է 50 հազար մարդ, ովքեր են։ Մոտ 20-ը դա բնակեցվածներն են, մնացածը դա զինված ուժերի ներկայացուցիչներ են, բանակն է, որ այդտեղ գտնվում է հերթափոխով, եւ մարդիկ, որոնք այդտեղ աշխատում են ժամանակավորապես։ Այսինքն, լինեն դա շինարարական ընկերություններ կամ պետական կառույցներ կամ ուսանողներ, որոնք եկել են եւ հանրակացարանում են այդտեղ ապրում, հետո գնալու են։ Այսինքն, նույնիսկ երբ որ իրենք այդ հնչեղ թիվը ասում են 50 հազար, իրականության մեջ մշտական բնակեցման այդտեղ ուղարկվել է այս պահի դրությամբ ընդամենը մոտ 20։